Ստեղծված իրավիճակում լավագույն լուծումը կլիներ մակ խաղաղապահ ուժերի տեղակայումը սահմանին, լուրերի հետ զրույցում հայտարարեց միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը։ Ես կարծում եմ, որ նմանատիպ երկկրին լավագույն լուծումը, չնայած որ դա շատ բարդ է կանխատեսելը այսօրվա քաղաքական և գլոբալ քաղաքական իրողությունների համատեքստում, բայց այնուամենայնիվ, այո, դա կլինի լավագույն հանգուցալուծումը, քանի որ պետք է նմանատիպ նոր և բազմազգ միգուցե ներկայություն, որպեսզի հնարավոր լինի կայունացնել իրավիճակը։ Ուժի կիրառում Հայաստանի տարածքային ամբողջականության խախտում։ Սա միջազգային իրավունքի տեսանկյունից ՄԱԿ կանոնադրության հիմնարար դրույթների կոպտագույն խախտում է, արձանագրեց Կիրակոսյանը։ Եվ այս իրավիճակն է 2021-ի մայիսից, երբ ադրբեջանական ուժերը ներխուժել էին Հայաստանի ինքնիշխան տարածք։ Նմանատիպ խախտումը առաջացնում է Հայաստանի Հանրապետության բնական իրավունքը կամ անկախտելի իրավունքը կիրառելու նաև զինված ուժ, ի պատասխան այդ խախտման ինքնապաշտպանության նպատակով, և այդ նպատակով Հայաստանի Հանրապետությունը արդեն իսկ ծանոթացումը ուղարկել միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդին, հիմնվելով միավորված ազգերի կազմակերպության կանոնադրության 51-րդ հոդվածի վրա։ Ծանոթացումը կարևոր գործոն է, քանի որ ՄԱԿ անվտանգության խորհուրդը օժտված է միջազգային խաղաղության և անվտանգության ապահովման լիազորությամբ։ Եվ քանի որ Ֆրանսիան արդեն նախաձեռնել է անվտանգության խորհրդի նիստի գումարում, հույս կա, որ խորհուրդը իզորու կլինի միջոցներ ձեռնարկել տարածաշրջանում անվտանգություն և կայունություն ապահովելու համար, ասաց Կիրակոսյանը։ Զուգահեռ Հայաստանը դիմել է ՀԱՊԿ։ Նաև ՀԱՊԿ-ին ենք դիմել, որը ցավոք սրտի ցույց տվեց առնվազն մի քանի անգամ, որ որևէ գործում աշխատելու ունակ չէ։ Միջազգային իրավական հարցերով գրասենյակը դիմում է ներկայացրել նաև ՄԻԷԴ։ Գրասենյակի ուժերով մենք կարողացել ենք, նախ մենք իդենտիֆիկացրել ենք, որ ցավոք սրտի մենք ունենք մեկ երևարված անձ, ունենք տեսագրություններ, որով որոշ ժանարվոր է նաև ցանցերում, և այնտեղ երևում էր վիրավորված մեր հայրենակիցը, որ երևարված էր, և ադրբեջանական վերահսկողության ներքո, որ իրավունքների պաշտպանության նպատակով մենք ներկայացրել ենք արդեն դիմում եվրոպական դատարան, պահանջելով եվրոպական դատային ադրբեջանական նկատմամբ կիրառել միջանկյալ միջոց, պահանջելով ապահովել մեր հայրենակցի իրավունքները և անձրամխելիությունը բիսիկական, մինչ նրա վերահայրենադարձումը։ Հայաստանը ընդդեմ Ադրբեջանի միջանկյալ միջոցներ կիրառելու պահանջով ևս մեկ դիմում է ներկայացրել Եվրոպական դատարան, որը վերաբերում է քաղաքացիական բնակավայրերի թիրախավորմանը, քաղաքացիական բնակչության հիմնարար իրավունքների խախտմանը։ Ադրբեջանական կողմն անում է հնարավորը իրողությունը խեղաթյուրելու, իր տեսակետը ներկայացնելու և պատասխանատվությունը Հայաստանի վրա բարդելու համար, ինչը բարդացնում է պայքարը, ասաց Կիրակոսյանը, բայց դա նշանակում է, որ հայկական կողմը պետք է ավելի ակտիվ աշխատի տարբեր հարթակներում։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչը շուտով նամակ կուղարկի նաև ՄԱԿ արդարադատության միջազգային դատարան։ Դեկտեմբերի 7-ին կայացվեց հայտնի որոշումը արդարադատության միջազգային դատարանի, որով կիրառվեց հստակ կոնկրետ միջոցներ, գնահատականներ տվեցին իրավիճակին, և կարծում ենք, որ Ադրբեջանը այս անգամ ևս ի հավելումը բազմաթիվ անգամների կոպիտ կերպով ոտնահարել է այդ որոշման մեջ արձանագրված պայմանները բոլոր, այսինքն 2021 թվականի դեկտեմբերի 7-ի միավորված ազգերի կազմակերպության արդարադատության միջազգային դատարանի կողմից կայացված որոշման, կարելի ասել, ամբողջական և առհասարակ ոտնահարումը տեղի ունեցել, և այդ մասին բնականաբար մենք փաստարկված կներկայացնենք արդարադատության միջազգային դատարանին, և քննարկենք նաև այլ քայլեր, որոնք անհրաժեշտ կլինեն իրադրությունից բխող։ ՀԱԳ-ի դատարանը օգոստոսին Հայաստանից ընդդեմ Ադրբեջանի երրորդ միջպետական գանգատն է ստացել, որում ներառվել են խրամորթի և քարագլխի դեպքերը, գազանջատումներն ու 2022 թվականի հուլիս-օգոստոսի աղավնոյի դեպքերը, երրակողմ հայտարարության դրույթների և միջազգային բոլոր նորմերի խախտմամբ անձանց բռնի տեղահանման վերաբերյալ։ Երրորդ գանգատի հարցում դեռ զարգացում չկա, բայց էական շարժ կա առաջին գանգատի վերաբերյալ։ Առարկությունների փուլ մտել է, և մենք ստացել էինք առաջին գանգատի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության ներկայացված գանգատի վերաբերյալ Ադրբեջանի առարկությունները, որին պատասխանը մենք պետք է ներկայացնեինք դեռ սեպտեմբերի 8-ին, դատարանի նշած ժամկետներ, և մենք չնայած որ պատրաստ էինք ներկայացնելու, սակայն ադրբեջանական կողմը դիմել էր դատարանին և խնդրելով երկարաձգել ժամկետը իրենք պետք է ներկայացնեին նաև պատասխան մեր կողմից ներկայացված իրենց գանգատի վերաբերյալ առարկությունների մասով,
իրենք կանե որ իրականացեցին իրենց ժամկետը եւ դատան այս նմանատիպ դեպքերում կիրառում է այսպես հավասար մոտեցում ընդհանրակարգային հավասարության սկզբունքից ելնելով։ Եվս մեր դեպքում եւս ժամկետ երկարացրել է, բայց ոչ մեր խնդրանքով, բայց այնուամենայնիվ երկարացվել է մինչեւ նոյեմբերի սկիզբը։ Ամեն դեպքում մենք կներկայացնենք մեր առարկությունները։ Այս ամենին կհետևեն հրապարակային լսումները, որը հավանաբար տեղի կունենա արդեն 2023 թվականին։ Եղիշե Կիրակոսյանն անդրադարձավ նաև միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների և պաշտոնյաների արձագանքներին, նշեց, գնահատականները շատ դեպքերում կարող էին ավելի հասցեական լինել։ Մուշեղի Սախանյան, Լուրեր։